Բարևձեզ հարգելի ագնթիններ։ Յուրաքանչյուր 7 տարին անգամը գադարվող միրոնորդնեկի արարողությունը ամեն բանի առաջ գնձայ է համասկային ուխտավորություն։ Հայոց ցեղասպանութենեն ետ Մեծիդան Գիլիգիո Գաթոյոգոսչունը Սիսի աթորանիստ քաղաքեն տեղափոխվեցավ Լիբանան Անտիլիասի շրջանը, ուր նաև հաստատեց իր աթորը։ Գաթոյոգոսարանի Սիլիսիա TV-ի ջամփով ձեզի պիտի ներկայացնենք տեսանյութերու շարքը, որոնց մեջ Անտիլիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայր դաջարի լուսարարաբետ Գերաշնոր դեր Գոմիդաս արքեպիսկոպոս Օհանյան և Տբրևանքի դեսուչ հոգեշնոր դեր Վարույր Վարդապետ Շերնեզյան մեզի պիտի ներկայացնեն Միրոնի բարդությունը և միրոնորդնեկի արարողությունները։ Աստված օգնական այս Սուրբ։ Աստված բահաբան։ Հայր Սուրբ, տարե շարունակ հայ արաքելական եկեղեցին օգտագործած է Միրոնը դարբեր առիթներով։ Ուրգե եկած է Միրոնի քաղապարը։ Անշուշտ Աստվածաշունչի մեջ կգտնենք Սուրբ Միրոնի ձագումը և ուրգե նաև մենք հիմնված կգործածենք Սուրբ Միրոնը մեր ձիսագարքի մեջ, խորհուրդներու ընթացքին, ուրեմն մենք կտեսնենք Ելից Կիրքի մեջ, ինչպես Աստված Մովսեսին ցուցմունքներ կտա և կպատվիրե, թե ինչպես պիտի առաջնորդե Իսրայելի ժողովուրդը, և 38-րդ գլխում մեջ կտեսնենք, թե ինչպես Աստված Մովսեսին գսե իր եղբայրը Ահարոնը կհանագարկե Իսրայելի ժողովուրդին, նույնիսկ գսե, թե ինչ պետք է հակվի, ինչպես պետք է հակվի, ինչպես պետք է ներգայանա իբրև կահանա ժողովուրդին, և հոն նաև գտեսնենք, թե Աստված կսե, որ յուղ առնե և օձե սրպակործե կամ կահանայակործե իր եղբայր Ահարոնը, որպեսի ցույց տա, թե ինչպիսի վեհ և նվիրական բաշտոնիմը գարկված է Ահարոնը։ Եվ անշուշտ նույնիսկ հաջորդաբար, երբ Աստված կպատվիրե Մովսեսին, որպեսի բանը խորանը շինե, և հոնդեղ նաև կտեսնենք, թե Աստված կպատվիրե, որ նորեն յուղով, հարկի յուղերով օձե սրպարանը և ընդհանրապես սպասները և նույնիսկ դաջարը կամ վրանը։ Ուրեմն մենք կտեսնենք ահավասիկ Մովսեսի օրերեն յուղի կործազությունը, որ ավելի ուշ նաև կզարկանա և մնայն գերբով կործազության մեջ կտեսնենք Սավուղ թագավորի կողմէ, Դավիթ Սամուս ասացը ինք իր բեռնով գխոսի յուղի կործազության մասին, և ավելի ուշ նաև նոր գդագարանի մեջ կգտնենք, և առաջին հավանաբար պատկերը, որ կհիշեմ, երբ Հիսուս զնավ և 3 մոգեր եկած էին այցելելու Փրկիչին, իրենց հետ բերած էին 3 նվերներ՝ ոսկի, գնդրուկ և զմուրս։ Զմուրսը թանկագին յուղն է, որ ընդհանրապես կօգտագործվեր թագավոր օձելուն մեջ, և նաև ի վերջո Քրիստոսի կահանայությունը գխորհրդանշեր, ուրեմն Քրիստոսի օձյալ լալու խորհրդանիշներ, իմաստներ։ Ի վերջո նաև Քրիստոս Մեսիա գոչվի օձյալ, նշանակիտ է Քրիստոս օձյալ է, այլ խոսքով ընդրված է։ Եվ նույնիսկ Ղուգասու ավետարանի մեջ, երբ առաջին անգամ Հիսուս փորձութենեն ետք և մգրդութենեն ետք ժողովուրդին գերտա, որպես է սկսի քարոզել, գգարտա Եսայի մարգարին խոսքը, ուր գսե, որ Աստված զիս օձեց, որպեսի երտամ, քարոզեմ, բժշկեմ և աղկապներուն հասնիմ։ Ուրեմն այս հասկացողությամբ մենք կտեսնենք, թե յուղի կամ Միրոնի կործազությունը աստվածաշնչական է, այլ միայն եկեղեցին չէ հիմնած կամ սկսած։ Ինչպես նաև գուզեմ հիշել, նույնիսկ Հիսուս նախքան չարչարվիլը, խաչվիլը և փրկագործական վերջին օրեր ապրիլը, Բեթանիայի մեջ Մարիամ անունով մեկը գուկա և զինք գոզե իր ոտքերը, ինչպես նաև Հովաննով վեդարանի մեջ կտեսենք, թե իր գլուխեն գոզե։ Եվ հետևաբար այս աստվածաշնչական պատմություններուն և համարներուն վրա հիմնվելով եկեղեցին սկսած է իր ավանդությամբ յուղի Միրոնի կործազությունը, որ մենք կտեսնենք տարերու ընթացքին կամաց-կամաց բարեկարգված է և ավելի գաղտնավորված է հայ եկեղեցպո մեջ։ Այո, արդեն մեր հաջորդ տեսանյութերում մեջ Հայր Սուրբ, դուք պիտի ներկայացնեք, թե հայ արաքելական եկեղեցին երբ սկսած է օգտագործել Միրոնը եկեղեցի ներս, անշուշտ։ Շնորհակալություն։ Սիրո։